Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Բայդենը Պուտինին անվանել է արյունոտ բռնապետ, իսկական ավազակ, որն ամբարոյական պատերազմ է մղում Ուկրաինայի ժողովրդի դեմ։ Ռուսաստանը Սիրիայում ակտիվորեն վարձկաններ է հավաքագրում։ Զելենսկին դիմել է Բունդեսթագին։ Ուկրաինայից Հայաստան 4000 մարդ է տեղափոխվել։ Օմբուդսմենը արձանագրում է ադրբեջանական վայրագությունները։ Դաշտային պահուստայինը բարձրացրեց տոկոսադրույքը։ Նախագահ Ջո Բայդենը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին իսկական ավազակ է անվանել։ Սուրբ Փաթրիկի օրվան նվիրված իր ելույթի ժամանակ Բայդենը Պուտինին անվանել է արյունոտ բռնապետ, իսկական ավազակ, որը անբարոյական պատերազմ է մղում Ուկրաինայի ժողովրդի դեմ։ Այժմ Իռլանդիան և Մեծ Բրիտանիան միասին կանգնած են արյունարբու բռնապետի իսկական ավազակի առջև, որը անբարոյական պատերազմ է մղում Ուկրաինայի ժողովրդի դեմ։ Իռլանդիան և Միացյալ Նահանգները աշխատում են միասին։ Այժմ նրանք առաջին անգամ անվտանգության խորհրդում են։ Իռլանդիան այժմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է, ասել է Բայդենը։ Նախագահն ասել է, որ աշխարհը բախվել է պատմության շրջադարձային պահի, որը տեղի ունենում մի քանի սերունդը մեկ։ Կարծում եմ, մենք իրական պայքար ենք մղում ինքնակահության և ժողովրդավարության միջև, ինչպես նաև ժողովրդավարությունները պահպանելու համար, ասել է Բայդենը։ Այսօր Ուկրաինայի վրա ռուսների հարձակման 22-րդ օրն է, ըստ ամերիկյան հետախուզության ռուսները արդեն կորցրել են ավելի քան 7000 զինծառայող։ Դա գերազանցում է Աֆղանստանում և Իրաքում 20 տարի տևած երկու պատերազմներում ամերիկացիների զոհերի ընդհանուր թիվը։ Ռուսական ուժերի, այդ թվում հետևակի և տանկային միավորումների մարտական արդյունավետությունը հարցականի տակ է հայտնվել։ Նկատելի է նաև մարտական ոգու անկումը։ Պենտագոնի փորձագետների փոխանցմամբ, եթե մեկ ստորաբաժանում ունի 10% կորուստ, զոհեր և վիրավորներ, ապա մարտական առաջադրանք չի կարող կատարել։ Ռուսները Ուկրաինայում ունեն մոտ 150,000 զինծառայող, եթե կորցրել են մոտ 7,000 մարդ և ունեն 14-20,000 վիրավոր, ապա դա անցնում է վերենշված 10%-ը։ Ռուսական ներխուժումը Ուկրաինա զգալիորեն դանդաղել է բոլոր ուղություններով, հայտնում է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչությունն հայտնել է, որ Ռուսաստանը Սիրիայում ակտիվորեն վարձկաններ է հավաքագրում Ուկրաինայի դեմ պատերազմի համար։ Ուկրաինական կողմի պնդմամբ Սիրիայում ռուսական ՀՄՄ-ի ավիաբազայի հրամանատարությունը հրամայվել է օրական մինչև 300 զինյալ ուղարկել Ուկրաինա։ Ըստ այդմ վարձկանների առաջին խումբը Ռուսաստան է մեկնել մարտի 15-ին։ Ներկայում Ուկրաինայի հետախուզությունը գիտի ուղարկված 150 սիրիացու մասին։ Հետախուզության տվյալներով շուտով Սիրիայից զենք, ռազմական տեխնիկա և այլ ռեսուրսներ կտեղափոխվեն Բելարուս և Ռուսաստան ռուսական ուժերին աջակցելու համար։ Նշվում է, որ ընդհանուր առմամբ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը խոստացել է Ռուսաստանին տրամադրել 40,000 մարդիկ, որոնք պետք է կռվեն Ուկրաինայի դեմ։ Զելենսկին դիմել է գերմանական Բունդեսթագին։ Նախորդին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին տեսաուղերձով դիմել էր կոնգրեսին, իսկ այսօր լսարանը Գերմանիայի Դաշտային Հանրապետության օրենսդիր մարմնի Ստորին պալատն է, Բունդեսթագը։ Զելենսկին ասել է, որ Ուկրաինան պաշտպանում է ազատ ապրելու իրավունքը, պաշտպանվում է իր տարածքի վրա աչք դրած ագրեսոր պետությունից, պաշտպանվում է առանց գերմանացիների օգնության։ Ինչու է օվկիանոսից այն կողմ գտնվող երկիրը, Միացյալ Նահանգները, Ուկրաինային ավելի շատ օգնում, քան դուք, որովհետև այստեղ կա պատ, մենք այն դեռ չենք նկատում։ Մենք կռվում ենք, որ մեր ժողովուրդը փրկվի, մենք պաշտպանում ենք նրան, ասել է Զելենսկին։ Բունդեսթագին ասցիագրված նախագահի ուղերձում կային պատմական ակնարկներ, հիշատակումներ, որոնք Գերմանիայի ոչ մի քաղաքացի և հատկապես քաղաքական գործիչ չի կարող անտեսել։ Զելենսկին ասել է, որ երբ 1948-49 թվականներին սովետական բանակը բոլոր կողմերից շրջափակել է արևմտյան Բեռլինը և ամերիկացիների, անգլիացիների և ֆրանսիացիների հսկողության տակ մնացած քաղաքի հատվածում սով է սկսվել, արևմտյան ուժերը բնակիչների համար
օթային կամրջով սնունդ, դեղորայք եւ առաջին օգնության այլ պարագաներ են ուղարկել։ Օթանավերը 24 ժամ երկնքում էին, ուղերձի այդ դրվագը պատմություն քիչ թե շատ իմացող ցանկացած գերմանացու մոտ անմիջապես ակտիվացնում է սովետների կազմակերպած այդ ամոթալի պաշարման մասին տխուր հիշողությունները։ Զելենսկու խոսքով Բեռլինի օթային կամուրջը փրկություն էր բեռլինցիների համար, իսկ այսօր Ուկրաինան չի կարող օթային կամրջի վրա հույս դնել, որովհետև օթը ռուսների հսկողության տակ է։ Օթից հիմա միայն ռուսական ռումբեր եւ հրթիռներ են թափվում Ուկրաինայի քաղաքների վրա։ Երկրորդ աշխարհամարտը վերապրած ուկրաինացի տարեցների անոնից աղաչում եմ ձեզ, օթային կամրջի մասին, ասել է Զելենսկին։ Հարկ է նշել, որ ուրիշներից ավանդական սառնասրտությամբ տարբերվող գերմանացիները բավական ազդվել էին Ուկրաինայի նախագահի ուղերձից։ Ելույթի վերջում Վլադիմիր Զելենսկին դիմել է անձամբ կանցլեր Օլաֆ Շոլցին։ «Ձեզ եմ խնդրում, սիրելի պարոն կանցլեր Շոլց, քանդեք այդ պատը, տվեք Գերմանիայի լիդերի այն դերը, որին արժանի է ձեր երկիրը, և ձեր ժառանգները կհպարտանան ձեզնով. Աջակցեք Ուկրաինայի ազատությանը, վերջ տվեք այս պատերազմին, օգնեք մեզ դադարեցնել այս պատերազմը, կեցց է Ուկրաինան», ասել է Վլադիմիր Զելենսկին։ «Արևմուտքն Ուկրաինային կօգնի ռազմական ապրանքներով և կշարունակի ֆինանսական և հումանիտար աջակցություն ցուցաբերել երկրին», այս մասին հայտնել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Գերմանիայի ղեկավարը նաև հայտարարել է հյուսիս Ատլանտյան դաշինքի Ուկրաինայի հակամարտությանը միջամտելուց հրաժարվելու մասին։ «Մի բան պետք է հստակ և միանշանակ ասել. ՆԱՏՕ-ի կողմից ռազմական միջամտություն չի լինի», ասել է նա, ընդգծելով, որ պետք է անել հնարավորը զենքը հնարավորինս արագ լրացնելու համար։ Չերնիգովում հացի հերթում զովաստների թիվը հասել է 13-ի, տասնյակ մարդիկ վիրավորվել են, հայտնել է շրջանի ոստիկանության պետ Վլադիմիր Նիձելսկին։ Երեք Չերնիգովի բնակելի թաղամասում կրակի տակ է ընկել բարձրահարկ շենքը, որի մոտ մարդիկ հերթում կանգնած են եղել։ Ուկրաինան պնդում է, որ ռուսական զորքերն են կրակել հացի հերթում կանգնած մարդկանց վրա։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը մինչդեռ ազգայնականների սադրանք է անվանում տեղի ունեցածը։ Չերնիգովում ռուս զինծառայողները չեն եղել և չկան։ Այդպիսով բոլոր մահացածները ուկրաինացի ազգայնականների տերորի զոհ են, կամ այս տեսագրությունը Ուկրաինայի անվտանգության ծառայության հերթական արտադրանքն է, չորեքշաբթի օրը հայտարարել է երաժշտության պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը։ Մարիուպոլի քաղաքային խորհուրդն էլ հայտնում է, որ երեք քաղաքից մոտ 11,000 մարդ է մեկնել Զապարոժիա։ Ուկրաինայում ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր տասնյակ հազարավոր մարդիկ Ռուսաստանից, Ուկրաինայից, Բելարուսից, Փախստականի ներգաղթյալի կամ զբոսաշրջիկի կարգավիճակով ժամանել են Հայաստան։ Վերջին 3 շաբաթվա ընթացքում Հայաստանի սահմանը հատել է Ուկրաինայի մոտ 4,000 քաղաքացի, հիմնականում ազգությամբ հայեր։ Այդ մասին այսօր ասել է Հայաստանում Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմատար Դենիս Ավտոնոմովը։ «Առանձնահատկությունն այն է, որ նրանք գրեթե բոլորը ազգությամբ հայեր են, ունեն այստեղ ընկերներ, հարազատներ, տուն, այդ իսկ պատճառով չեն դիմում օգնության համար», նշեց ժամանակավոր հավատարմատարը։ Ըստ Ավտոնոմովի, ուկրաինական դեսպանությունը որոշ հնարավորություններ ունի մարդկանց տեղավորելու, նրանց բնակեցման հարցը լուծելու համար, բայց զբաղվածության հարցը լուծելը ավելի դժվար է։ Ամերիկայի էներգետիկայի նախարարությունը թույլ է տվել հեղուկացված բնական գազ արտահանել երկու տերմինալից՝ Լուիզիանայի նահանգի Schneer Energy Sabrine Pass-ից և Տեքսասի Corp Christi-ից, նշվել է գերատեսչության կայքում։ Ավելի վաղ թույլ էր տրվել գազ արտահանել միայն այն երկրներ, որոնց հետ ազատ առևտրի համաձայնագրեր կան, օրինակ Կանադա, Մեքսիկա, Ավստրալիա և Ասիայի մերձավոր արևելքի, կենտրոնական և հարավային Ամերիկայի որոշ երկրներ։ Եվրոպա արտահանումներով փորձում են աջակցել ռուսական գազի կախվածությունից հրաժարվող եվրոպական երկրներին։ Ջո Բայդենը ռազմական հանցագործ է անվանել Վլադիմիր Պուտինին։ Միացյալ Նահանգների նախագահը Վլադիմիր Պուտինին ռազմական հանցագործ է անվանել։ Մինչ այժմ ամերիկյան վարչակազմը խուսափում էր այդ տերմինն օգտագործել, նույնիսկ երբ այդ մասին ուղիղ հարց էր հնչում։ Նախորդին Սպիտակ տանը լրագրողների հետ զրույցում Ջո Բայդենն ասել է. «Ես կարծում եմ, որ նա ռազմական հանցագործ է. Հարցին, արդյոք Պուտինը ռազմական հանցագործ է, նախագահ Բայդենը նախ ոչ է պատասխանել, ապա իսկույն վերադարձել լրագրողների խմբի մոտ, խնդրելով կրկնել հարցը. Երբ նույն հարցը կրկնել են, Միացյալ Նահանգների նախագահն այս անգամ դրական պատասխան
պատասխան է տվել։ Ամերիկացի պաշտոնյաները, այդ թվում նախագահ Բայդենը, ավելի վաղ հայտարարում են, որ Ուկրաինայում ռազմական հանցագործություններ են իրականացվում, սակայն հետաքննություն է ընդհանուր պարզելու, կարելի է արդյոք այդ տերմինը կիրառել։ Լրագրողների ճշտող հարցին, թե նախագահ Բայդենի մեկնաբանությունը նշանակում է ուկրաինական իրադարձությունների վերաբերյալ ամերիկյան գնահատականի փոփոխություն, Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեն Սակին պատասխանել է. Նախագահն ասել է այն, ինչ ասել է։ Նա խոսում էր այն մասին, ինչ մենք բոլորս տեսնում ենք հեռուստատեսությամբ օտար երկրի ներխուժած դաժան բռնապետի բարբարոսական գործողությունների մասին, պարզաբանել է Սպիտակ տան խոսնակը։ Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունների վերաբերյալ արևմուտքից հնչող ծայրաստիճան կոշտ գնահատականներն առ այսօր ընդհանրական բնույթ են կրել։ Մեղադրանքներ են հնչել Ռուսաստանի, Պուտինի ռեժիմի հասցեին, եվրոպացի առաջնորդները, սակայն Ռուսաստանի նախագահին չեն անվանել ռազմական հանցագործ։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բարելն օրինակ հրեշավոր ռազմական հանցագործություններ որակել Մարիուպոլի ծննդատան և մանկական հիվանդանոցի գնդակոծությունը, որի հետևանքով պաշտոնական Կիևի համաձայն զոհվել է 3 անձ, այդ թվում 1 մանկահասակ երեխա և 17-ը վիրավորվել։ Այո, ինչ մենք արդեն տեսել ենք Վլադիմիր Պուտինի ռեժիմի կողմից անմեղ քաղաքացիական անձանց դեմ նետված զինամթերքն արդեն իմ կարծիքով ռազմական հանցագործություն է, հայտարարել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը։ Հագայի միջազգային քրեական դատարանի դատախազ Քարիմ Խանն օրեր առաջ պնդել է, որ կան ողջամիտ հիմքեր Ուկրաինայում Ռուսաստանի ենթադրյալ ռազմական հանցագործությունների և մարդկության դեմ հանցագործությունների վերաբերյալ հետաքննություն սկսելու համար։ Չորեքշաբթի օրը Լեհաստան և Ուկրաինայի արևմտյան շրջաններ այցից հետո Քարիմ Խանը վերահաստատել է. «Խաղաղ բնակիչների վրա հարձակումները հանցագործություն է, որն իմ գերատեսչությունը կհետաքննի. Եթե հարձակումները դիտավորյալ ուղղված են քաղաքացիական կառույցների, այդ թվում հիվանդանոցների դեմ, հանցագործություն է, որն իմ գրասենյակը կարող է հետաքննել և հետապնդել դատական կարգով», ասվում է Հաագայի դատարանի գլխավոր դատախազի հայտարարությունում։ Հերիսի միջնակարգ դպրոցում 9 մարդ է վիրավորվել այն բանից հետո, երբ մեքենան բախվել է քյամփսի տարածքի շինությանը։ Կալիֆորնիայի ճանապարհային ոստիկանությունը և Ռիվերսայդի փրկարար ծառայությունը 3 հազանգով մեկնել են Թոմաս Ռիվերա դպրոց, արձանագրել, որ Toyota Corolla մակնիշի մեքենան հարվածել է 9 չափահաս անձանց, վիրավորներից 3-ը միջին ծանրության, 5-ը թեթև վնասվածքներ են ստացել։ Առայժմ հայտնի չէ, թե որն է եղել վթարի պատճառը, ընդանում է հետաքննություն։ Այսօր առավոտյան Atwater Village արդյունաբերական հատվածում զանգվածային թունավոր ամպ է բարձրացել, ինչը լուրջ խուճապի առիթ է դարձել, դեպքի վայր փրկարարներ և քիմիական պաշտպանության մասնագետներ են ժամանել։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայությունը հազանգը ստացել է 4500 West Electronics Place հասարում գտնվող Huntsman Chemical-ի անվտանգության համակարգից։ Տեղում պարզվել է, որ մեծ կացայից արտահոսք է եղել, իսկ թունավոր նյութը եղել է Rain Infusion 8610։ Շենքը տարհանվել է անվտանգության նկատառումներով, հարակից հատվածի բնակիչներին հորդորել են մնալ տներում և փակել պատուհանները։ Ստուգման արդյունքում պարզվել է, որ քիմիական վտանգ չկա։ Այժմ պարզվում են միջադեպի հանգամանքները։ Դաշտային պահոստայինը բարձրացրեց տոկոսադրույքը։ Միացյալ Նահանգների դաշտային պահոստային համակարգը վերջին 4 տարում առաջին անգամ բարձրացրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որ դիմագրավի բարձր գնաճի և Ուկրաինայում ընթացող պատերազմի հետ կապված տնտեսական ռիսկերին։ Երկօրյա նիստի արդյունքներով բաց շուկաների գործառնությունների դաշտային կոմիտեն որոշում է կայացրել դաշտային վարկային միջոցների բազիսային տոկոսադրույքը բարձրացնել 25 կետով։ Այժմ այն տատանվում է 0.25 հարյուրթականից 0.5 տասնորդական տոկոսի սահմաններում։ Որոշմանը կողմ է քվեարկել կոմիտեի 9 քվեարկող անդամներից 8-ը։ Սենտ Լուիսի դաշտային պահոստային բանկի ղեկավար Ջեյմս Բալլերն առաջարկել է տոկոսադրույքը բարձրացնել 50%-ային կետով։ Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա ահռելի մարդկային և տնտեսական բարդություններ է առաջացնում։ Միացյալ Նահանգների տնտեսության համար հետևանքները բավական անորոշ են, բայց կարճաժամկետ կետ հեռանկարում լրացուցիչ ճնշում կառաջացնեն և բացասաբար կազդեն տնտեսական ակտիվության վրա։ Նիստից հետո հայտարարել է դաշտային պահոստային համակարգի նախագահ Ջերոմ Փաուլը։ Նա հայտարարել է, թե համակարգը շարունակելու է բարձրացնել տոկոսադրույքը այս տարի կայանալիք 6 հետագա նիստերի ընթացքում։
Բացի այդ, կենտրոնական համակարգիչ մարմնի առաջիկա նիստերից մեկում ծրագրվում է կրճատել պետական հաստատությունների արժեթղթերի և հիփոթեքն ապահովող պարտատոմսերի պորտֆելը։ Փաուլը նշել է, թե ամերիկյան տնտեսությունը բավական ուժեղ է, որ դիմանա դրամավարկային քաղաքականության կոշտացմանը, պահպանելով զբաղվածության և աշխատավարձերի աճի առկա տեմպերը։ Դաշնային պահուստայինը, Փաուլի խոսքով, անհրաժեշտության դեպքում պատրաստ է արագացնել տոկոսադրույքի աճի տեմպերը։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455,000 իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All-on-4 մեթոդով։ 818-455,000 Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455,000 Աթինաս Քեք Ստուդիո Խմորեղենի վարպետների արդեն երրորդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեն պատրաստել տորթեր, սպանջ քեքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք քեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Աթինաս Քեյք Ստուդիո, պաստարին երևացող հեռախոսահամարներով։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն ևս. Շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն հայտնել է Կապանում և Մեղրիում երկու մահվան դեպքերի մասին։ Կապանում 3 մարտական դիրքերից մեկում հայտնաբերվել է 20-ամյա ժամկետային զինծառայող շարքային Ալբերտ Լևոնի Սիրոյանի դին, ծնոտի շրջանում հրազենային վիրավորմամբ։ Այսօր առավոտյան էլ Մեղրիում ժամը 10:30-ի սահմաններում պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Էդուարդ Ռազմիկի Ռուստամյանը հրաձգային գումարտակի հետնամասում իրեն ամրակցված ինքնաձգից արձակված կրակոցից կրծքավանդակի շրջանում ստացել է հրազենային մահացու վիրավորում։ Քնչական կոմիտեն 2 դեպքով էլ քննություն է սկսել։ Անհայտ անձինք հայտնել են Ռուսաստանից Հայաստան թռչող ինքնաթիռի ականապատման մասին։ Հաղորդվում է, թե Մոսկվայից Երևան թռչող ինքնաթիռի ականապատման մասին անանուն հաղորդագրություն է ստացվել Շերեմեցևը օդանավակայանի էլեկտրոնային փոստով։ Օդանավի ստուգումը կիրականացվի ժամանման օդանավակայանում, ասել է աղբյուրը, սակայն չի հստակեցրել, թե Մոսկվայի որ օդանավակայանից է այն օդ բարձացել։ Իսկ Երևանում մանրազնին խուզարկել են ինքնաթիռը, որևէ կասկածելի բան չի հայտնաբերվել։
Երևանի ընդհանուր իրավասության դատարանը այսօր 2021 թվականի ընտրություններում պատգամավորի թեկնածու առաջադրված Տիգրան Արզականցյանին մեղավոր է ճանաչել կեղծ փաստաթուղթ օգտագործելու համար և դատապարտել 350,000 դրամ տուգանքի։ Ըստ մեղադրանքին նա ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն է ներկայացրել կեղծ փաստաթուղթ հանդիսացող տեղեկանք, որ սովորել է Ռուսաստանյան ինստիտուտում։ Այս փաստաթղթով Տիգրան Արձականցյանը կարողացել է տեղեկանք ձեռք բերել, որ վերջին 4 տարում Հայաստանում է բնակվել և ներկայացրել է կենտրոնական ընդրական հանձնաժողով։ Հիշեցնենք, Արձականցյանը գլխավորում էր Հայաստանի դեմոկրատական կուսակցության առաջին համարը, սակայն նրա գրանցումը անբավեր ճանաչվեց։ Օմբուդսմեն արձանագրում է ադրբեջանական վայրագությունները։ Արցախում Ադրբեջանի կողմից ճնշումների, ահաբեկման, հայաթափման քաղաքականությունը շարունակվում է։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը։ Այս ընթացքում եղան նաև գազի անջատման հետ կապված խնդիրները եղանակային նման ցուրտ պայմաններում։ Այն, որ Ադրբեջանը թույլ չէր տալիս վթարված գազատարը վերանորոգել, ևս մեկ ապացույց է, որ սա ուղղակիորեն մեկ կետից կառավարվող քաղաքականություն է։ Նպատակը պարզ է՝ Արցախի էթնիկ զտում և հայաթափում, ասաց Քրիստինե Գրիգորյանը։ Հարցին այս ամենի համատեքստում ինչպես է կարելի Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատել, մարդու իրավունքների պաշտպանը պատասխանել է. Մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից բնական է, և այս առումով առիթ եմ ունեցել ասելու, որ որևէ պաշտպան, ես էլ բացառություն չեմ, չի կարող ասել, որ խաղաղությունը վատ բան է, կարծում եմ, որ սա բոլորիս կոնսենսուսն է, բայց խաղաղության մասին բարձրաձայնումները պետք է ապացուցված և ապահովագրված լինեն գործողություններով։ Այս պահին պետք է արձանագրենք, որ առնվազն վերջին 2 շաբաթվա իրադարձությունները և էսկալացիաները ներառյալ հումանիտար լարվածությունը ցույց են տալիս, որ խաղաղության մասին խոսակցությունների համար ուղղակի միջավայր և գործողություն չկա, և մեղմ ասած Ադրբեջանի կողմից դրանք անկեղծ չեն, ընդգծեց մարդու իրավունքների պաշտպանը։ Գրիգորյանն օրերս էլ եղել է Արցախում, սեփական աչքերով տեսել, թե ինչ է կատարվում, հատկապես ծանր է իրավիճակը Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղում, որտեղ ադրբեջանցիները ահաբեկման նոր ձև են գտել, բարձրախոսներով ադրբեջանական մուղամ են միացնում։ Խրամորդում թշնամու մուղամին ի պատասխան հայրենասիրական երգեր են միացնում, այդ կերպ փորձում են բարձր պահել գյուղացիների մարտական ոգին, իսկ գյուղի բոլոր տղամարդկանց զենք են բաժանել և կամավորագրել անհրաժեշտության դեպքում իրենց պաշտպանելու համար։ Թուրքիայում իսրայելական ոստիկանության պահանջով կալանավորվել է վտանգավոր հանցագործ։ Այդ մասին հայտնում են թուրքական լրատվամիջոցները հղում անելով իսրայելական մամուլին։ Վերջին 10 տարվա ընթացքում սա առաջին դեպքն է, երբ իսրայելական ոստիկանությունը նմանատիպ հարցերով համագործակցում է Թուրքիայի իրավապահ մարմինների հետ։ Վերջին անգամ Թուրքիան ենթադրյալ հանցագործ էր փոխանցել Իսրայելին 10 տարի առաջ։ Հիշեցնենք, որ օրերս Թուրքիայում էր գտնվում Իսրայելի նախագահ Իցխակ Հերցոգը երկկողմ հարաբերություններում առկա խնդիրների մասին խոսելու և առհասարակ հարաբերությունները կարգավորելու նպատակով։ 2008-ից ի վեր դա առաջին դեպքն էր, երբ Իսրայելի ղեկավարը պաշտոնական այցով գտնվում էր Թուրքիայում։ Ղազախստանի ուժայինները ձերբակալել են Նազարբայևի ընտանիքի ևս մեկ անդամի։ Ձերբակալվել է երկրի նախկին նախագահ Նորսուլտան Նազարբայևի զարմիկի կինը Գուլմիրա Նաթիբալդին։ Կինը կարող է անուղակիորեն ներգրավված լինել երկրում ձեռնարկությունների ռեյդերական գրավմանը։ Ավելի վաղ մարտի 13-ին ձերբակալվել էր նրա ամուսինը Կայրատ Սադիբալդին, Ղազախ Տելեկոմի միջոցները առանձնապես խոշոր չափերով հափշտակելու և պաշտոնյական լիազորությունները չարաշահելու կասկածանքով։ Զույգը ունի 2 դուստր և 1 որդի։ Հանցագործությունները, որոնցում կասկածվում է կինը, դեռևս չի նշվում։ Անցած գիշեր հարյուրավոր ցուցարարներ, վարորդներ, ֆերմերներ, հասարակ քաղաքացիներ վառելիքի թանկացման դեմ բողոքի ցույցեր են անցկացրել Մարսելում ու գրեթե այրել քաղաքի մի ամբողջ թաղամաս։ Բրեստում և Լորյանում ցուցարարները փակել են նավթի պահեստը և իշխանություններից պահանջում են ինչ-որ բան անել վառելիքի թանկացումը կասեցնելու համար։ Ռուսաստանը անհանգստացած է հայ-ադրբեջանական սահմանից։
Ռուսաստանն անհանգստացած է հայ-ադրբեջանական սահմանի առանձին հատվածներում առկա իրավիճակով։ Այս մասին ամենշաբաթյա ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա նշել է, որ Մոսկվան հանդես է գալիս սահմանազատման և սահմանագծման գործընթացի արագ մեկնարկի օգտին երկկողմ հանձնաժողովի ստեղծմամբ։ «Մենք տեղյակ ենք հումանիտար բարդ իրադրության մասին կապված գազատարի վթարի հետ, կապի մեջ ենք Հայաստանի և Ադրբեջանի հետ, այդ խնդրի կարգավորման նպատակով»։ Մեր դիրքորոշումն այն է, որ պետք է խուսափել քայլերից, որոնք կարող են խնդիրներ ստեղծել բնակիչների, քաղաքացիական անձանց համար և կվատթարացնեն առանց այդ էլ բարդ հումանիտար իրավիճակը», ընդգծել է Պաշտոնյան։ Անդրադառնալով Երևանից և Բաքվից հնչող հայտարարություններին, արտգործնախարարության խոսնակը ողջունել է Կոմիտեի խաղաղության պայմանագրի նախապատրաստման պատրաստակամությունը և վերահաստատել Ռուսաստանի համակողմանի աջակցությունը նման բանակցային գործընթացին։ Միաժամանակ նա ընդգծել է, որ առայժմ վաղ է խոսել խաղաղ պայմանագրի ստորագրման ժամկետների մասին։ Հայաստանի արտգործնախարարությունն անցած շաբաթ հայտարարել է, որ պաշտոնական Երևանը առաջիկայում թերևս կդիմի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությանը Բաքվի հետ խաղաղության բանակցություններ նախաձեռնելու հարցով։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնել է, որ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ նոր առաջարկներ է ներկայացրել Հայաստանին և սպասում է պատասխանի։ Այս շաբաթվա սկզբին էլ Երևանը հայտարարել է, որ պատասխանել է Բաքվի առաջարկներին և պայմանագրի կնքման բանակցությունների համար դիմել Մինսկի խմբի համանախագահությանը։ Իլան Մասկը կարծում է, որ մարդկությունը առաջին անգամ ոտ կդնի Մարսի վրա մինչև այս տասնամյակի վերջը։ Այս կանխատեսումը նա հրապարակել է Թվիտերի իր էջում։ Միլիարդատիրոջ բաժանորդներից մեկը նրան հարցրել է, թե երբ կարող է տեղի ունենալ Մարսի վրա առաջին վայրէջքը։ Թեսլայի և SpaceX-ի ղեկավարը լակոնիկ է գտնվել և պատասխանել. 2029. 2016 թվականին գործարարը արդեն կանխատեսել էր, որ մարդկությունը Մարսի վրա վայրէջք կկատարի 2026 թվականին։ Որոշ օգտատերեր մեկնաբանել են, որ նույնիսկ 2029 թվականին հավակնոտ է թվում և դեռ շատ բան կանելու նման առաքելության համար ճանապարհ հարթելու համար։ Կարգավորիչ մարմինների կողմից հավանություն ստանալու դեպքում Starship հրթիռակիրը կարող է իր առաջին ուղեծրային փորձնական թռիչքը իրականացնել առաջիկա մի քանի ամիսների ընթացքում։ Արգրավում են ռուս օլիգարխների շքեղ նավերը։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Իսպանիայի իշխանությունները կալանել են Crescent Կիսալուսին կոչվող մեգազբոսանավը, որը ենթադրաբար պատկանում է ռուսական նավթային Ռոսնեֆթ ՑՍԿԱ-ի գործադիր տնօրեն Իգոր Սեչինին։ 135 մետրանոց զբոսանավը, որին մասնագիտացված հրատարակություններն անվանում են աշխարհում ամենամեծերից մեկը, նավարկում է Կայմանյան կղզիների դերոշի ներքո և Իսպանիայի ժամանել 2021 թվականի նոյեմբերին Իտալիայից։ Իտալիայի տրանսպորտի նախարարությունը, որը հաստատել է կալանումը, բայց ոչ սեփականության իրավունքը, ասել է, որ նոյեմբերի 2-ին կայանել է միջերկրական ծովի Տարագոնա նավահանգստյան քաղաքում և մարտի 4-ին Արաբնյապահ հակախմբից թույլտվություն խնդրել, բայց այդպես էլ չի նավարկել։ Իշխանությունները նշել են, որ զբոսանավը կպահեն այնքան ժամանակ, քանի դեռ չի պարզվի սեփականության իրավունքը։ Իսպանական ոստիկանության աղբյուրը նշել է, որ կարծում է, որ զբոսանավը պատկանում է Սեչինին։ Մեկ այլ զբոսանավ, որը ենթադրաբար պատկանում է Սեչինին, Ֆրանսիայի իշխանությունները կալանել են մարտի 4-ին։ Գերմանիայում կառուցված Crescent-ն աշխարհի ամենամեծ զբոսանավերից մեկն է և ըստ լուրերի արժե ավելի քան $600 միլիոն։ Crescent-ը ռուս օլիգարխների հետ կապ ունեցող երրորդ զբոսանավն է, որը կալանավորվել է Իսպանիայի իշխանությունների կողմից 3 օրվա ընթացքում։ Երեքշաբթի Մայորկայի իշխանությունները կալանավորել են Lady Anastasia զբոսանավը, որը պատկանում է ռուս օլիգարխ Ալեքսանդր Միխեևին, որը հայտնվել է պատժամիջոցների տակ։ Երկուշաբթի կալանավորվել է Վալերի նավը, որը կապ ունի Ռոստեխի ղեկավար Սերգեյ Չեմեզովի հետ, որը ևս հայտնվել է պատժամիջոցների ներքո։ Երեք էլ Ուկրաինայի ռուսամետ ընդդիմության առաջնորդ Ռադայի պատգամավոր և Պուտինի մտերիմ Վիկտոր Մեդվեչուկը, որը վերջերս է փախել տնային կալանքից, զրկվում է սեփականությունից։ Նրա 92 մետրանոց Royal Romance զբոսանավը ձերբակալվել է Խորվաթիայում։ Royal Romance-ն արժե $200 միլիոն, իսկ դրա պահպանման և ճանապարհորդության տարեկան արժեքը գնահատվում է $15-20 միլիոն։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։